my dears. Welcome to my channel. Բարև ձեզ, թանկագիններս։ Բարի գալուստ, իմ ալիք։ Այսօր կխոսենք հրաշք բույս կռատուկի մասին, որը ձեզ կդարձնի ավելի առողջ և գեղեցիկ։ Եթե ունեք բաց վերքեր, այս բույսի արմատի մոխիրը ցանում են վերքերի վրա։ Գլխի մազաթափության ժամանակ գլուխը լվանում են արմատի եփուկով։ Կռատուկի արմատը օգնում է պայքարել ուռուցքների դեմ՝ հում, չոր արմատի աղացած փոշին խմելով և յուղը ուռուցքներին քսելով։ Կռատուկը վաղուց հայտնի է որպես արժեքավոր կերաբույս։ Արմատը կարելի է ուտել հում կամ եփած վիճակում։ Արմատը բոված վիճակում օգտագործվում է որպես սուրճին փոխարինող խմիչք։ Կռատուկի արմատների յուղը կանխարգելում է ճաղատությունը և պայքարում դրա դեմ։ Կռատուկի յուղը կարելի է խմել և քսել մաշկին։ Կռատուկի յուղը օգտակար է բոլոր տարիքի մարդկանց համար, որպես հիվանդությունները կանխարգելող, մաքրող և երիտասարդացնող միջոց։ Այսօր այսքանը, ցտեսություն։